ինչի առջև կանգնած է, չի եղել, նստած է եղել։ Հիմա դուք ինձ ուզում եք ասել, որ այն ինչը կապված է քննիչի հետ կապված, ամեն ինչ իդեալական հիշում եք, ամեն ինչ։ Այ հիմա չեք հիշում։ Քննիչի հետ կապված իդեալական չէ, եք նման ձևի ասում։ Բա սա ասում է այն ինչը փնտրում եք։ Չէ, չէ, նման ձև մի ասեք, էլի ուղղակի Այսինքն քննիչը ինչ հարց տվել է։ Լռություն։ Զայրույթով պետք չի էլի որևէ բան անել։ Չէ, սա պետք չի ճնշում գործադրել, որովհետև դատարանը դատավորության ցանկացած մասնակցի այս տեսագրությունը դիտելուց հետո մինչև այդ էլ թույլատրել է բոլոր հարցերը ուղղել։ Այո։ Հիմա էլ առանց զայրույթի, առանց բան անելու, լարվելու հարցերը, խնդրեմ, բոլոր առաջացած հարցերը ուղղել վկային։ Կարող եմ ես էլ մի հատ դուք իմ հարցին չպատասխանեցիք, ես իմ համար շատ էական ու կարևոր է կարծում բոլորի համար։ Դուք տեսագրությունը նայելով հիշել եք, որ իրականում դուք մոտեցել եք, թե մտածում եք, որ եթե այն ժամանակ ասել եք, որ մոտեցել եմ, ուրեմն մոտեցել եմ, բայց դուք հիմա դա չեք հիշում, իրականում մոտեցել եք, թե չէ։ Կարողացա բացատրել։ Հասկացա ես ձեզ։ Տեսագրության հետ կապված, երբ որ ես տեսագրությունը նայեցի, իրոք հիշեցի, հարցը ձեզ։ Ինչ հիշեցիք։ Որ ոնց ասել եմ նման ձևի է։ Այսինքն շղթային մոտեցել եք։ Մոտեցել եմ։ Հիմա հարցերի հետ կապված բաներ կա, որ ստեղ գալուց առաջ ես իրոք երկար, ինձ համար երկար ժամանակ է, պարոն փաստաբան։ Ասեմ ձեզ անկեղծ, ես չեմ հիշում քննիչից հետո ես ոչ մեկի ոչ հանդիպել եմ, ոչ բան, իմ տված ցուցմունքը, որ ես տվել եմ, անկեղծ ես իրոք չեմ հիշում։ Հիմա որ դատարանը թույլատրեց, միացրեցին, նայեցին, հիշեցի, հա, բայց ստեղ գալուց առաջ էլ ես իրոք չեմ հիշել։ Հարցեր կա, որ տվել եք րոպեով, 2 րոպեով, 3 րոպեով կանգնած նայել եմ, որ Գիտեք հարցը ինչու՞։ Այն ինչ այստեղ ասել եք, դուք իրականում ասել եք ճիշտ, որովհետև տեսագրություններով երևում է, որ դուք ինձ չեք մոտեցել։ Հիմա դուք նայել եք այդ տեսագրությունը ու ասում եք, ես հիշեցի, որ նման բան ա եղել։ Այս ոնց կբացատրեք։ Ու մենք խնդրելու ենք բնականաբար, որ այդ տեսագրությունը երևա, հաստատի ովքեր են մեզ մոտենում, ու այս մարդը չկա այդտեղ, ինձ հիմա կանգնել, ասում են, ինքը եղել է։ Որովհետև ինքը մտածում է, որ եթե իր առաջին ցուցմունքում ասել է, ուրեմն հիմա պիտի նույնը փնտրի։ Կարող է Մարինան, որ պարզվի, հիշեք, որ դուք իրական Լևոն Քոչարյանին տեսել եք, դուք գազել ավտոմեքենան, հիշում եք այդ օրը։ Գազել ավտոմեքենան, հիշում եք այդ օրը, որ Լևոն Քոչարյանին ուզում են նստեցնել գազել մակնիշի ավտոմեքենան, հիշում եք տենց բան։ Ոչ, ես Չեք հիշում։ Ոչ, ես մի բան կա, դուք որ հարցը տվեցիք մինչև բերմանի հետ կապված ինչ մեքենա են անցնում, բան արել, ինչ ես ձեզ այն ժամանակ էլ ասեցի, որ չեմ տեսել։ Պարոն Խաչմյան, մի հատ բան ասեմ, էլի ձեզ Մոտենալ, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, թույլ կտաք ավարտեմ։ Մոտենալ շղթային, ասենք, մոտենալ շղթային, տես ես ասել էի չեմ մոտենում, որ ասեմ մոտենալ շղթային, բայց հեն որ բերմանի հետ կապված տանել, եթե ձեր ասածը հետ է։ Պարոն Խաչմյան, այդ շղթային գիտեք, չէ, որ ասում եք մոտենալ շղթային, շղթան ինչ է, չէ, ենթադրում եմ դուք էլ եք համակարծիք, դա մարդիկ են իրար կողք կանգնած, ճիշտ է։ Լևոն Քոչարյանը այդ շղթայում եղել է, թե չէ։ Հա, որ միացրեցին ես։ Այդ միացրեցին ինչի հետ եք, էլի որ միացրեցին։ Հա, պարոն փաստաբան, որովհետև մի բան ասեմ, էլի, հիմա որ միացնենք, ասում եք, 5 անգամ ասում եք, ես ձեզ էլ եմ ասում, չեմ Հիմա որ միացնենք տեսանյութ, դուք այդտեղ չլինեք, ասում եք, չեմ եղել։ Բա ոնց ենք հիմա այս սրանից հետո տենց ասելու։ Պատվարժան դատավոր, ում եմ հարցի դեմ։ Առարկությունը ընդունվում է, որտեղ ենթադրություն է սա։ Հարցերը կավարտեք հետո։ Հարցս, փաստորեն դուք հստակ հիմա պնդում եք, որ դուք Լևոն Քոչարյանին եկել եք, փորձել եք շղթայից կազմաքանդել, հա՞։ Որի ընթացքում ես հրել եմ։ Հա, որտեղ այդ էլ եք ասում, ասում են հրել են ձեզ։ Դուք ֆիզիկական բռնության չեք ենթարկվել, բայց ձեզ խոչընդոտել են։ Քննիչն ասում է խոչընդոտելը որն է, ասում եք հրել են։ Էդ էլ եք պնդում։ որը չեք պնդել կես ժամ առաջ, բայց հիմա ասում եք, սա սկսել եք վերհիշել։ Տենց բան ա եղել։ Եթե այնտեղ ասել եմ, Տեսանյութն եմ ուզում միացնել, չէ, նայեք, թող ինքը իրան նայի, ցույց տա, որ կարա։ Դուք ունե՞ք հարցեր։ Իհարկե։ Պարոն Քոչումյան, հիմա ասեցիք, պնդում եք այն ցուցմունքը, չէ՞, ինչը որ նայեցիք։ Այսինքն այս տեսանյութը որ կար, այդ ցուցմունքն եք պնդում, ձեր հարցաքննության տեսագրությունը, դա այդտեղ ինչ որ ասել եք, դա եք պնդում։ Սա է պաշտոնի հարցը։ Всё, հիմա գնանք, վերադառնանք մեր այն նախնական հարցերը, պարոն Խեչում։ Ինչ իրավախախտում էին կատարել այդ շղթայի ժողովուրդը։ Հարցը հանվում է։ Հարցը հանվում է։ Պատմական դատան հիմա ասում է, չեմ, առաջ հիմա հարցը հանելու Հարցը հանվում է, այլ հարց է։ Չեմ կարող ձեր գործողությունների Առաջարկությունը ասացի, հարցը հանվում է առաջնական։ Հա, հիմա առաջարկություն է։ Պատմական դատան այն ժամանակ այս ցուցմունքը չկար, ինքը ասում էր նման բան չի եղել, չեմ մոտեցել։ Հիմա հիշում եմ։ Հիմա ասեց, էն եմ պնդում, իսկ այնտեղ ինքը մոտեցել է և շղթայի կազմաքանդելու գործողություն արել, իր նկատմամբ էլ բռնություն։ Հիմա այս հարցերը կրկին ակտուալ են։ Բռնություն չկա իր նկատմամբ։ Ասում է հրել են։ Հրել են, զուտ հրել են։ Ինքը չի բռնում։ Հիմա բա չհասկանանք, ի վերջո վերհիշել է, որ գնացել է շղթայի մոտ, պահանջ պետք է տար, ասել էր, խնդրում էր, այս հարցերը կրկին չեմ ասում ամբողջությամբ, բայց մի երկու բան պետք է, չէ՞, Մի երկու բան խնդրեմ։ Ահա, շատ կարճ։ Ինչ պահանջով էիք մոտենում շղթային։ Այսինքն, ինչի եք Ասում եք, գնում էի շղթան կազմաքանդել, ինչ Ինչի եք գնացել կազմաքանդելու այդ շղթան։ Ինչի եք գնում այդ Պահանջը ո՞րն էր շղթան կազմաքանդելու։ Ինչի եք մոտենում Ինչ մարդկանց։ պահանջով եք մոտենում։ Ճանապարհը սկզբից էլ ասել, որ ճանապարհը բացվի։ Որ փակել ճանապարհը բացվի։ Մենակ իրանք էին փակել ճանապարհը։ Ով որ կար այնտեղ, մենակ իրանք։ Այսինքն ով որ կար, եկել էիք բերման ենթարկել։ Ով որ կար ճանապարհը փակած, ով որ կար ճանապարհի կենտրոնը փակած, էդի նկատի ունեմ ես էդ եմ ասում։ Մի հատ կներեք, էլի, պարոն Խեչումյան, գոնե հիմա իրական կարող փորձեք վերհիշել, էլի։ Դուք գիտեք, որ այդ փողոցը ամբողջությամբ փակ ա եղել, որ այնտեղ հազարավոր մարդ ա կանգնած։ Իսկն հազարավոր մարդկանց գնում էիք ինչ անեիք։ Հազարավոր մարդիկ քայլում են։ Այդ դատախազն էր ձեզ այդ հարց տալի, ասում է, որտե էին քաղաքացիները, ասիկ Ամիրյան էին, հետո գնացին դեպի Սարյան։ Հիմա այդքան մարդուց ինչի՞ եք մոտեցել Ամիրյան դեպի Սարյան ես ասել եմ, այդ որտեղ են եղել։ Հա, հիմա այդքան այնտեղ մարդիկ կհիշեք ինչքան էին։ Ա, չէ, չի, չեմ հիշի, չէ։ Իսկ պահանջը ձեր ո՞րն էր ի վերջո, որ այդ փողոցը բաց։ Հենց այդ մարդիկ։ Իսկ դուք պահանջ մինչև իրանց գնալ պահանջ կամ ինչ-որ մեկը, հա՞։ Ո՞ւմ գնալ մինչև։ Հիմա գնում էիք, արդեն ձեր պահանջը չէին կատարել, չէ՞, որ գնում էիք կազմաքանդելու, չէ՞։ Ինքը ասում է, չգիտեմ ինչ էի մոտեցել։ Ժողովուրդ, հարցը ո՞րն է։ Հիմա հարցը ո՞րն է։ Չեք հստակեցնում հարցը, որ հասկանանք, հարցը տրվել է, առաջ Ինչի՞ ա մոտեցել այդ մարդկանց։ Դե այդ հարցին պատասխանեց, ասում է, որ ճանապարհը բաց է։ Բա ինչի՞ հենց այդ մարդկանց։ Եթե հարցը, իրավիճակը մենք կարողանում ենք պարզել, դե եթե վեճի առարկա չի, ոչ մեր, ոչ դատախազության կողմից։ Սարյանը ամբողջությամբ փակ էր, դեպի Ամիրյանից Սարյան չհասած էլ էր փակ։ Մի վայրկյան մի բան թույլ կտաք ասեմ, թե Ասեք։ Այդտեղ, եթե դուք մտածում եք անհատական իրանք կամ գնացել, հենց անհատական թողեցին, գնացին, այնտեղ մինչև հասնելը, ով որ եղել է, բոլորին էլ ասել են։ Եթե դուք մտածում եք, ես եկա կանգնեցի, նայեցի ու հենց անհատական գնացի դեպի իրանց կողմ, ոչ, դա այդ ձև չէ։ Հիմա ասածը այն է, որ նման ժամանակներում անհատականություններ չի դրվում, ասվում է բոլորին է ասվում։ Մի հատ կասեք ում հետ էիք այդ շղթան կազմաքանդում, ձեր ծառայակից գործընկերներից ովքեր էին այդտեղ։ Իմ հետ, թե կողքս։ Կողքը, ձեր հետ, դիմացը, հետևը, ոնց էիք եկել կազմաքանդելու։ Պարոն Խեչումյան, գնացել եք, ասում եք, շղթան կազմաքանդելու, մենակ էիք եկել։ Ոչ, մենակ չէ։ Ովքեր էին ձեր։ Հիմա Հրաչիկը Խաչատրյան կար։ Թույլ տվեք, թող պատասխանի։ Դե շատ մարդ։ Վերհիշեք, ովքեր են ձեր հետ եղել։ դատավոր, սենց անուններով չեմ կարող հիշեմ, ասեմ։ Ոչ էլ ազգանուններով, եղել են, իմ ծառայակից ընկերներն են եղել։ Հիմա ասեմ, նա, նրան թողնեմ, նրան թողնեմ։ Ասեմ 10, թե ասեմ 7 հոգի, հա, 7-ից 10 հոգի։ Ախր բանկ է չունեմ։ Բանկ է չունեմ, հիմա բանկ է չունեմ, մի հատ լսեք, մի հատ լսեք։ Երկխոսության մեջ չեմ մտնում։ Լռություն։ Ուրեմն ջուր պետք է ձեզ էլի խմելու։ Չէ, հանգիստ եք։ Շատ։ Ուրեմն փորձեք ուշադիր լսել վարորդի մասնակիցների հարցերին և պատասխանել։ Երկխոսության մեջ պետք չի մտնել։ Ընդամենը հարցերը լսում եք, ուշադիր պատասխաններ եք հնչեցնում։ Ես մի վայրկյան, եթե դուք տաք, պարոն Խեչոյան, նախքան ձեր հարցաքննություն սկսելը դուք նաև համապատասխան թուղթ եք ստորագրել, որ պետք է հայտնեք միայն ճշմարտությունը և ոչինչ բացի ճշմարտությունից։ Դուք եկել եք մի դատական նիստի, որտեղ երկու կոնկրետ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ճակատագրի վերաբերյալ հարցաքննության առարկա դառնում, ընդհուպ մինչև ազատազրկման սպառնալիքով։ Հիմա այդ պայմաններում, երբ որ դուք հարցերի վերաբերյալ մեկ ասում եք հիշում եմ, մեկ ասում եք չեմ հիշում, խնդրում եմ հիշեք, այդ մեկը լավ հիշեք, որ դուք ի սկզբանե թուղթ եք ստորագրել, որ մենակ ճշմարտություն պետք է հայտնեք։ Հակառակը դուք դրանով արդարության նժարի, այսպես ասած, հավասարակշռումը խաթարում եք։ Հիմա դուք մոտեցել եք այդ շղթային, քանի հոգով, մեծ նշանակություն ունի, որովհետև դուք պատմում եք այն ինչը, որ նոր նայում էինք, որ իբրև ձեզ տենց խոչընդոտում էին, որովհետև դուք ինչ-որ իմաստով ստացվում է, երևի փոքրաթիվ էիք, այսինքն իրանք շատ էին, դուք քիչ էիք, տենց ա եղել, թե հակառակն ա եղել, որ դուք շատ եք եղել։ Բա սա պարզ հարց չի։ Հիմա հասկացա ձեզ, պարզ հարց է, ես հասկանում ուզում եմ ձեզ պարզ ասել։ Շնորհակալ եմ, պատասխան։ Ձեզ պատասխանել, որ չեմ հիշում թիվը։ Անկեղծ չեմ հիշում։ 10, 15, 12, 7, 6, Կարա լիներ 20, 30, ճիշտ է։ Կարա լիներ, կարա չլիներ, հիմա դուք թիվ եք ասում, ես թիվ չեմ ասում։ Իրոք չեմ հիշում։ Մի հատ նկարագրեք շղթան կազմաքանդելու կոնկրետ ձեր գործողությունը։ Եկաք ինչ արեցիք։ Կոնկրետ դուք։ Մոտեցել եք շղթան կազմված, ոնց հասկացա ձեր ասածից, մի 4-5 հոգի էին։ Երևի էդ էլ չեք հիշում, կռահում եմ արդեն։ Հիմա ինչ եք արել կոնկրետ դուք, եկել եք ձեռից եք քաշել, եկել եք ինչ եք արել, կոնկրետ ինչ եք արել, շղթան կազմաքանդելը, ձեր գործողությունը ո՞րն է։ Ցուցմունքում եմ, որ ասում եք, այ էդ եք լրիվ լավ հիշում, ասում եք բառացի, եկել եմ շղթան կազմաքանդելու, ինձ խոչընդոտել են։ Ինչ եք արել կոնկրետ դուք, որ ինչով ձեզ խոչընդոտել են։ Որ ճանապարհը բացվի, ասեք։ Չէ, ինչ եք արել դուք, ոչ թե ինչի համար։ Ասում եմ, ինչ եք արել դուք, պարոն Խեչոյան։ Դե ասում եմ ես էլ ձեզ, որ փողոցից ասենք, ոնց ասեմ ձեզ, դուրս գամ փողոցից, կազմաքանդել Ասում եք, ինչի եք արել։ Մեկ վայրկյան, լռություն։ Ձեր գործողությունները նկարագրեք, Պարոն դատավոր, կազմաքանդել։ Լսեք մինչև վերջ։ Ձեր գործողությունները նկարագրեք, դուք ինչ գործողություններ եք կատարել և ինչով են փորձել կամ խոչընդոտել կամ խոչընդոտել են ձեզ, ինչով են փորձել խոչընդոտել կամ խոչընդոտել են ձեր գործողություններին։ Հասկանալ եք։ Ես ձեզ մի բան ասեմ, կազմաքանդել ասած, որ դուք ասում եք, շղթան։ Կներեք, ես չեմ ասում, դուք եք ասում։ Հա, իմ ասածն եմ ասում, ձեր։ Իմ ասածը Այսինքն, ճանապարհը բացել, էս մարդկանց հանել տան, ասենց մեր ճանապարհը բացել, այսինքն, եթե ճանապարհում կանգնած է, ճանապարհի փակել են ճանապարհը, մոտեցել չեն բացում, կազմաքանդել ասած, որ հանում ենք դուրս ճանապարհից, էդ եմ ասում, ուզում ասեմ, էդ։ Ինչ ձևով, թևից եք բռնել քաշել, գլխից եք բռնել, Դե ոտքից չեմ եք հիշում փորձել ձեզ մի քաշել։ Հարցը դա ոչ թե էություն, Որտեղ դուք պետք է ինչ-որ մի բան անելուց ընկնեք, ինչ-որ ձևով, պարոն Խեչոյան, որ ձեզ Գործողության ժամանակ եթե ասում են, եղել է, որ խոչընդոտել են, այո։ Ընդհանրապես կարող է, այդ պահին կհիշեք ոնց է եղել։ Դե այդ պահին, եթե ես ասում եմ խոչընդոտել են, հիմա ոնց կլի ասեմ չեն խոչընդոտել։ Ինձ թվում է վաղարժան դատարան, կներեք, ես մի հատ հայտարարությամբ եմ ուզում հանդես գամ, կներեք, պարոն Խեչոյան։ Իմ կարծիքով ուղղակի մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, որ հարգարժան վկան չի պատկերացնում, որ կարա լինի նախաքննության ընթացքում հայտնած մի տվյալ, որը դատարանում քննության ընթացքում տարբերվի, որտեղ նոր բառացի պատվարժան դատարան վկան ասեց հետևյալ միտքը։ Ասում է, ոնց կարամ ես ընդ մի բան հիմա ասած լինեմ, ստե ուրիշ բան ասեմ։ Իրա մոտ տպավորություն կա, ես չգիտեմ ինչից է դա։ Չէ, սա ես հայտարարությամբ եմ հանդես գալի, պարոն Չեմ Ես տվյալ իրավիճակ։ Պատվարժան դատարան, խնդրում եմ սա արձանագրվի, որտեղ ես սենց իրավիճակ չեմ հանդիպել։ Ես փաստորեն ուղիղ ականատեսն եմ նրա, որ վկան կաշկանդված